20-րդ դարի ամենաառանցքային իրադարձությունները համեմված անձնական պատմություններով, սուր ձևակերպումներով և անկեղծ խոստովանություններով։ Հրաժեշտ պատրանքներին գիրքը մերօրյա ամենազդեցիկ լրագրողներից մեկի, երեք երկրների քաղաքացու և հայերի բարեկամի Վլադիմիր Պոզների հուշագրությունն է։ Իր աշխարհայացքը իրականում ուղղված է երեք երկրների ընկերության վրա։ Դա Ամերիկայի ու Ռուսաստանի շփումն է, դա Ֆրանսիայի ու Ռուսաստանի շփումն է, Ֆրանսիայի ու Ամերիկայի շփումն է։ Այնքան դա լուրջ անալիզ է, բայց իր կենսագրության հաշին, այնքան իր ապրած կյանքի ուղին ու իր եզրակացություններն է։ Պոզներն առօրյա խոսակցական ոճով պատմում է հեռուստատեսության ներքին խոհանոցի, քաղաքականության չհանրայնացվող ետնաբեմի և ինքնության փնտրտուքի մասին։ Գրքի անգլերեն բնօրինակը 12 շաբաթ The New York Times-ի բեսսելերների մեջ էր։ Ես այս գիրքը գրել եմ 80-ականների վերջին, 1990-ին գիրքը հրատարակվեց անգլերեն, բայց երկար ժամանակ ռուսերեն չէր հրատարակվում, որովհետև ես չէի թարգմանում ու չէի էլ ցանկանում, որ մեկ ուրիշը թարգմաներ, և ռուսերեն տարբերակը լույս տեսավ 2008-ին, հետո ցանկացան գիրքը հայերեն թարգմանել, մինչև հիմա չեմ հասկանում, ինչու, չնայած ինչու ոչ, և ես պատիվ ունեցա լինել Երևանում ու ներկայացնել գիրքը։ Հուշագրության հայերեն թարգմանությունը Հայաստանի նվերն էր Պոզների 85-ամյակին։ Բանակցություններից միջև խմբագրում գործընթացը տևել է մոտ 4 տարի։ Հայերեն գրքի շնորհանդեսից 1 տարի անց New Meg and Friends ծրագրի շրջանակում ընթերցողին գրքի մասին կրկին պատմելու և նոր շունչ տալու նպատակով New Meg-ը կզբաղվի գրքի առաջխաղացմամբ։ Ծրագրի շրջանակում գրքի վաճառքի գինը կրկնակի իջեցվել է։ Հրատարակությունները շատ դժվար կյանք ունեն Հայաստանում։ Միանալ ուժերը ու ստեղծել միասնական ուժերով ինչ-որ ծրագիր, դա շատ կարևոր իրադարձություն է։ Հրաժեշտ պատրանքներին գիրքը կստիպի հրաժեշտ տալ ինքնակենսագրականների մասին ձևավորված պատրանքային պատկերացումներին։ Սա անմիջական զրույց է ընթերցողի հետ, որը կհետաքրքրի լրագրողներին, քաղաքական գործիչներին և աշխարհի անցուդարձով հետաքրքրված ընթերցողին։ Նանե Մանուկյան, Գևորգ Միքայելյան, ժամելիատական։